Գիտեք, շատ հաճախ, երբ որ մարդիկ իրանց տներում նոր տարվա սեղանի շուրջ խմում են խաղաղության կենացը, ես կարծում եմ իրանք մինչև վերջ իրանց միտքը չի շարունակում, թե այդ խաղաղությունը ինչ է։ Այդ խաղաղությունը հենց սա է։ Այդ խաղաղությունը ինչ որ այսպես թևավոր հրեշտակի տեսքով մի հատ արարած չի։ Խաղաղությունը դա աշխատանք է։ Եւ առնվազն տարօրինակ է, երբ որ այդ աշխատանքը անող մարդկանց փորձում են թիրախավորել, եւ նորից եմ ուզում կրկնել, ես չեմ կարծում, որ մեր հասարակությունն է մեզ թիրախավորել։ Ես կարծում եմ, որ այդ հասարակության մի շատ փոքր, չարացած շատ հաճախ մասը, բայց նաեւ բնականաբար ցավ ապրող մասը։ Այսինքն ես հեռու եմ այն մտքից, որ գիտեք, ով որ մեզ քննադատում է սխալ է կամ վատն է կամ չգիտեմ որևէ այլ բան, բնական է, որ շատ մարդկանց համար չափազանց ցավոտ է ինչ որ տեղի ա ունեցել, չափազանց քիչ ժամանակ է դեռևս անցել, որպես իրենք կարողանան խաղաղության տրամաբանության մեջ իրենց գտնել, բայց սա ճանապարհը, որը այլընտրանք չունի եւ մենք չենք խրտնելու մարդկանց էմոցիաների պատճառով։